Ապրիլի 2-ը աուտիզմի իրազեկման օրն է, որը հռչակվել է աուտիզմի իրազեկման համաշխարհային օր 2007 թվականին ՄԱԿ-ի կողմից։ Աուտիզմի իրազեկման համաշխարհային օրվա նպատակն է բարձրացնել իրազեկությունը և նպաստել աուտիզմով տառապող անձանց ընդունելությանը, ներառմանը և աջակցելուն։ Աուտիզմը մի պայման է, որն ազդում է երեխայի զարգացման վրա, խանգարելով նրա բանավոր և ոչ բանավոր հաղորդակցվելուց, սոցիալական հարաբերություններ ձևավորելուց և խանգարելով նրանց մտավոր զարգացմանը։ Սոցիալական վերականգնողական և երեխաների խնամքի պետական ծրագրի վաղ երեխաների զարգացման խթանում և երեխաների վերականգնում ենթածրագրերի շրջանակներում Առողջապահության նախարարության պետական խնամքի պետական գործակալությունը ծառայություններ է մատուցել կարիքավոր երեխաներին։ Ենթածրագրերը սպասարկման անհատական պլանին համապատասխան տրամադրում են լոգոպեդի, հատուկ կրթության ուսուցչի, օկուպացիոն թերապևտի, հոգեբանի և այլ ծառայություններ։